Շարունակելով Քրիստինե Վարդանյանի հարցը հայտարարությունը, այսօր ազգային ժողովում արտառոտ բան կատարվեց, արտգործ նախարարության պաշտոնյաներ, մյուս անգամ որ հանգարտ, գիտեմ, Եվրոպայում են Արադ Միրզոյանի հետ, բայց վստակը լսել, մյուս անգամ որ համարձակվեք, ակնարկեք, թե իրավապահները, մեր իրավաբանները այդ ադրբեջանի հետ փաստաթղթի շուրջ ձեր հարցազրույցները ուսումնասիրում են հետևանքների հետ կապած, տեղեկացնում եմ, Նիկոլ Փաշինյանը այսօր գաղտնի գրիպով փաստաթղթի բառացի մեջ բերեց մի կետ, կարծեմ 11-րդ կետն է։ Խաղաղության պայմանագրում կա մի համաձայնեցված հոդված, ըստ որի կողմերը չեն կարող հղվել իրենց օրենսդրությանն այս պայմանագրով ստանձնած որևէ պարտավորություն չկատարելու համար։ Իդեպ, որքան հիշում եմ այդ փաստաթղթից, ադրբեջանական կողմի առաջարկն է եղել այս դրույթը։ Սա նաև ինքնախոստովանական ցուցմունք է, որովհետև որևէ սահմանադրական դատարան, որևէ միջազգային փաստաթուղթ չի կարող վավերացնել, համարել սահմանադրական, որը կհամարվի վեր Հայաստանի Հանրապետության օրենսդրությունից։ Եվ վերջին օրերին պարբերաբար, երբ որ կրկնում ենք, որ նոր սահմանադրության գաղափարը ծնվել է հենց այդ փաստաթղթի պահանջով, հենց այս կետն է, որ սահմանադրության, նոր սահմանադրությունով հնարավոր է սահմանադրական դատարանի հետագա եզրակացությունը շրջանցելը։ Համարը քարտ չկա, եթե կուզեք, կարող եք մեկնաբանել։ Ես ունեմ հարցը, ո՞նց է ստացվում, որ տենց խաղաղության պայմանագրի դեմ խոսում եք, ո՞նց է տենց ստացվում, որ չեք նկատում, որ հարևան երկրի նարատիվներն է գցում շրջանառության մեջ։ Ես ուղղակի զարմանում եմ, որ չհասկանայի, կասեի լավ, չի հասկանում։ Ներողություն եմ խնդրում, համեցեք, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ հարցի համար, բայց ուղղակի ես ամբիոնի մոտեցա արձանագրելու հետևյալը, որ նաև հետևյալը ասեմ, պարոն Վարդանյանն էլ դա վկայեց և հաստատեց, որ այդ դրույթը Վիեննայի կոնվենցիայի դրույթ է, որը վավերացված է նաև Հայաստանի Հանրապետության կողմից, և այդ վավերացված դրույթը, եթե նույնիսկ պայմանագրի մեջ լինի, չլինի, եթե մեր երկրի կողմից այդ արդեն վավերացված փաստաթուղթ է, այսինքն եթե չեմ սխալվում, դուք նախկինում երբ է վավերացվել, պարոն Վարդանյան, որ վերջը, եթե այդ հանցանք է այդ դրույթը դարձնել, բերել հայկական իրականություն, ուրեմն այդ հանցանքը մեզնից շատ առաջ է կատարվել, նենց որ մեր մեջ մի փնտրեք այնց հանցագործներին, եթե հիմա կոչը կան, որ իրավապահները դրանով զբաղվեն, թող զբաղվեն, բայց ոնց որ էլի ձեր խմբակցության հետևից են գալու իրավապահները, վերջում ասելու եք էլի, լավ էլի, մեր հետևից կգան։ Հա, պարոն Աղազարյան, ավարտեցիք, պարոն վարչապետ։ Դա Վիեննայի կոնվենցիայի դրույթը, ձեր ասացի հետագա տրամաբանությունն են, հիմա սահմանադրական դատարանը կվավերացնի բան կանի, կքննի այդ հարցը անխուսափելիորեն ստորագրվելու պարագայում, դա համապատասխանում է, չի համապատասխանում, դա արդեն ուրիշ թեմա է, և դրանից հետո կգա ազգային ժողով, այդ թվում դուք քննարկելու, քվյարկելու հնարավորություն կունենաք, այնպես որ այդ մեխանիզմները կան, և էլ եմ ասում, դա ոչ մի արտառոց բան այդտեղ չկա։ Արձականքս։ Ախ, հետև այդ գալում վարժենք, այնպես որ բան չի էլի, շատ նորություն չի։ Վիեննա, այդ փաստաթղթի նախագծին, որ ծանոթացել եմ, որքան հասկանում եմ, Վիեննայի կոնվենցիայի բոլոր դրույթները տեղ չէր գտել, հենց կոնկրետ այդ էր տեղ գտել, կոնկրետ դա էր տեղ գտել, և կոնկրետ ադրբեջանական կողմի առաջարկում։ Իսկ ինչ վերաբերում, պարոն Սիմոնյան, այդ բանա դարել էլի, ադրբեջանական նարատիվները, որնա որ Նիկոլ Փաշինյանը այստեղ փաստաթղթի, որը գաղտնի է գրված, փաստաթղթի կետը հրապարակում է, կետի շուրջը քննարկում է լինում, կետի շուրջը դիրքորոշում ենք բանանում։ Մի հատ տես պատմություն կա, Աճարյանի ժամանակին 37-ին տանում են ՆԿՎԴ-ը, ասում են դու Անգլիայի շպիոն ես, ասում հա, դու սրա շպիոն ես, հա, բան, ձեր մարդալում, ասում են դու Թուրքիայի շպիոն ես, հոպ, այդ մեկը բացարվում է, հերիքայելի ադրբեջանական նարատիվ, տեսանք ադրբեջանական նարատիվները, ով բերեց, հասցրեց, փաթաթեց մեր ժողովրդի վզին։
Pamanukian, yes, depkerka, depkerka, voci, bolor depkerum, ați depkerka, vor haistani, ara pe sunt varcea pe tinkna, vor șumișna gahni, evince gahni, ci. E grortă, Edwardu gahni cartațele, vor ușadir cartațațațațele, neg. Câte sneg vor întâmpez voci mea în mihodvați, ale vienei convenția e vrea, așa concret, hagumar, vas, dra, masin, nu-i nici garanții în hodvați ca. Այսինքն ու կարծում եմ, չգիտեմ, էլի մեր իրավաբան գործընկերները կհուշեն, տենց շատ քիչ միջպետական պայմանագիր կա, որ Վիեննայի կոնվենցիայի վրա հղում չի արվում, որովհետև Վիեննայի կոնվենցիան, պարոն Վարդանյան, եթե ճիշտ եմ հիշում, հենց միջազգային պայմանագրերի, այսինքն շրջանակային կոնվենցիա միջազգային պայմանագրերի մասին, այսինքն Եվ դուք կարդացել եք, եւ կարդացել եք, եւ ես էլ մենք գիտեինք, որ դուք գնալու եք կարդակ, եւ հետո դուրս եք գալու, դա օգտագործելու եք նեղ քաղաքական ոչ ճշգրիտ նպատակների համար, հիմա ինձ թվում այնքան կարդացել եք, բավական է, էլ երկար ժամանակ էլ չեք կարդա։ Շնորհակալություն։